Բարի երեկո, իմ սիրելի փոքրիկներ, ես ձեզ արդեն կարոտել եմ, ես անհամբեր սպասում էի այսօրվա մեր հանդիպմանը, որովհետև ես այսօր ձեզ պատմելու եմ մի զվարճալի հեքիաթ, Հովհաննես Թումանյանի «Անխելք մարդը»։ Ժամանակով մի մարդ կար, բայց որքան աշխատում էր, որքան չարչարվում էր, դարձյալ նույն աղքատն էր մնում։ Հուսահատված մի օր վեր կացավ, թե գնամ գտնեմ Աստծուն, տեսնեմ երբ եմ պրծնելու այս աղքատությունից, և ինձ համար մի բան խնդրեմ։ Եվ ճանապարհ ընկավ, ճանապարհին պատահեց մի գայլի։ Ոյ, բարև ձեզ, մարդ եղբայրը, այսօր եք շտապում։ Աստծումոտ։ Յո, Աստծումոտ ինչ եք գնում։ Բախտ եմ խնդրել, բախտ։ Ոյ, մարդ եղբայր, Աստծուն որ տեսնես, ասամ ես պես սովա, ծարապ, գելկա, աս ամբողջ օրը զար ու ձորման է գալիս, բայց ուտելու բան չի գտնում, որ ուտի կշտանա, որ ստեղծել ես, ինչի տիրություն չես անում, է, ասամ մինչև երբ պիտի ես պես սոված մնա, կասես։ Կասեմ։ Ասաց մարդն ու շարունակեց ճանապարհը, շատ գնաց թե քիչ, պատահեց մի սիրուն աղջկա։ Բարև Քինը ջան։ Բարև աղբեր, ուր ես գնա։ Աստծոմոտ, խնդրանք ունեմ։ Աստծոմոտ, որ Աստծոմոտ գնաս, կասես, որ մի աղջիկ կա, ջահե, սիրուն, հարուստ, լեղտիկ, ամեն ինչ ունի, բայց չի կարողանում երջանիկի, կասես։ Կասեմ։ Խոստացավ մարդն ու շարունակեց ճանապարհը։ Ճանապարհին հանդիպեց մի ծառի, որը թեև ջրի ափին էր կանգնած, բայց բոլորովին չոր էր։ Մարդ եղբայր, ես ուր ես գնում։ Աստծումոտ։ Աստծումոտ։ Ասում եմ, Աստծուն որ տեսար, ասա մի ծառ կա, բուսել է ջրի ափին, ամառ ձմեր չոր է, ասա երբ պիտի կանաչի, կասես։ Կասեմ։ Այդ կամպա ոնց հիշել։ Այս էլ լսեց աղքատն ու շարունակեց ճանապարհը։ Այնքան գնաց, միջև գտավ Աստծուն, մի բարձր ժայռի տակ, մեջքը ժայռին հենած, ալևոր ծերունու կերպարանքով նստած էր Աստվածը։ Մարդը բարևեց Աստծուն, պատմեց իր մասին, և Աստված ասաց, «Քեզ բախտ եմ տալիս, գնա վայելիր»։ Հետո մարդը պատմեց չոր ծառի, սիրուն աղջկա և գայլի մասին։ Աստված բոլորի պատասխանը տվեց և մարդը շնորհակալություն հայտնելով հեռացավ։ Ճանապարհին հանդիպեց չոր ծառին։ Մարդ եղբայր, Աստված ինձ համար ինչ ասեց։ Ասաց, որ քո ծառի տակ մի ոսկե կճուճ կա, որ փորես հանես, կծաղկես, գնացի։ Դե ուր ես գնում, արի ոսկին հանի դու հարստացի, ես էլ կկանաչեմ։ Ինչ ես ասում, ես ժամանակ չունեմ, Աստված ինձ բախտ է տվել, գնում եմ վայելել։ Ասաց մարդն ու հեռացավ, հետո սիրուն աղջիկը պատահեց ու ճամփորդի առաջը կտրեց։ Եղ աղբեր, ես եկել ես։ Եկա։ Աստծուն տեհար։ Տեհար։ Իմ ասին ինչ ասավ Աստված։ Ասաց, որ մի լավ կյանքի ընկեր գտնես, բախտավորվես, ուրախ ու երջանիկ կապրես։ Հա։ Աղբեր, արի գնի, մարդը դու ես։ Ես ժամանակ չունեմ, Աստված ինձ բախտ է տվել, դու ես վայելել։
Ասաց աղքատն ու հեռացավ։ Հետո ճանապարհին հանդիպեց սոված գայլը։ Բազեց և անցորդի ճանապարհը կտրեց։ Ե, մարդ եղբայր, մեզ եկար, աստում տես ար ինձ համար ինչ ասաց։ Աղբիր, կեզանից հետո հանդիպեցի սիրուն աղջկան ու չորձարի։ Ես աղջկն էլ թե միշտ տխուր է։ Այդ է։ Ծանր էլ թե ինչու համար ամար ձմեր չոր է։ Աստում պատմեցի, ասաց, որ այդ աղջիկը ուզում ես երջանի կրնի, թող մի լավ կյանքին կեր գտնի։ Հետո ծարի համար էլ ասաց, տակիտ, ասում է տակիտ ոսկի կա, փորես հանես կկանա չես։ Եկա ծարին էլ աղջկան էլ այդ ամենը պատմեց։ Հետո աղջիկն ասաց, թե քեզ այդ ծավը կեր չկա, արի մի կերը եղի։ Ծարին էլ ասացի, ծարին ասաց, փորի ոսկին տար։ Ես ասացի ժամանակ չունեմ, աստված ինձ բախտ է տվել, գունեմ եմ վայլը։ Աստված ինձ համար ինչ ասաց։ Ասաց, մի անխերկ մարդ գտի, կեր կշտաց։ Անխերկ մարդ։ Հրբասի, ասում ես են ծարի տակի ոսկին չանեցի։ Չը։ Վայա պրեզդո, են աղջկա հետ էլ ընկերություն չարեցիր, հա։ Չը։ Շատ ապրեց, ու ասում եմ ես կեզ պես, անխելք մարդ, էլ որտեղից գտնեմ, որ ուտեմ։ Չորուցա բարի։ Այ, բայց ես ինչ անհամ մարդ դուրս եկավ։ Ասաց գայլն ու կերավ անխելք մարդուն։ Դե ինչ սիրելի փոքրիկներ, ավարտվեց մեր հեքիաթը։ Ինձ մնում է ձեզ մաղթել բարի գիշեր և անուշ երազներ։